ես ուզում եմ անկեղծ բոլոր մտահոգող հարցերը բարձրացնեք, մենք այդ հարցերին լուծում տալու ենք, բոլոր դեպքերում տալու ենք, բայց ճիշտ կլինի, որ պետության հնարավորությունները մեզ օգնեն։ Իսկ դա հնարավոր է միայն, եթե 20-25 օր ա մնացել, բոլորս ակտիվ, անկոտրում, ամենակարևորը չվախենաք սրանց վախի մթնոլորտից։ Արդեն իրենք են վախենում իրենց ստեղծած վախի մթնոլորտից։ Քայլեր են անում, ինչ անում են, իրենց վնաս ա տալիս։ Դրա համար դուք պինդ եղեք, չարի վերջը կա, մենք ձեզ հետ միասին չարի վերջը տալու ենք։ Ալիևի մարզպետին բարով խերով ճանապարհելու ենք, Ալիևի փչած փուչիկը միասին տրակացնելու ենք ու սկսելու ենք կառուցել շատ լավ երկիր։ Ոչ մեկը չկասկածեք, դրա ձևը մենք գիտենք, դրա համար հանգիստ կարող եք պայքարել։ Գիտեք, որ մեր այս ամբողջ պայքարը հայրենիքի համար է, դրա համար պայքարելու ենք, հաղթելու ենք, մի վայրկյան չկասկածեք։ Բայց դրա համար ձեզանից ակտիվություն ա պետք։ Չհանգստանաք, որովհետև մեր հակառակորդները շատ նենգ են, գիտեք ինչ են անում, բայց մենք չենք վախենում, դուք էլ չվախենաք։